Հնարավոր է արդյոք նույնչափ հաջողակ լինել միաժամանակ և բիզնեսում, և քաղաքականությունում, և սպորտում։ Մեր այսօրվա հաղորդման հերոսին դա հաջողվում է։ Նա ոչ միայն խոշոր արդյունաբերող է, 4 անգամ ընտրություններում հաղթած պատգամավոր ու անվանի կարատեիստ։ Նա նաև Ուկրաինայի հայերի միության նախագահն է։ Վիլեն Շատվորյան, Ուկրաինահայ քաղաքական ու պետական գործիչ, գործարար, մարզիկ, Ուկրաինայի հայերի միության նախագահ։ Վիլեն, գիտեմ Երևանում եք ծնվել, հա՞։ Այո։ Իսկ արմատները որտեղից են։ Հայրիկիս կողմից բոլորը Վանից են։ Շատվորյան ազգանունն այնտեղից է եկել։ Մեծ ընտանիք ուներ երևի։ Շատվորեն եղել 80 հոգի, 80 հոգուց ավել մի տան մեջ ինչ պրոս։ Դրա համար ասել են Շատվորներն են, Շատվորյան։ Վանեցի հարուստ են, չէ՞։ Մայրիկիս տատիկը երբ որ իմացել է, որ մայրիկս հանդիպել է Շատվորյան ազգան ինչ-որ մեկին, ասել է դու անպայման պետք է համուսնանաս, որովհետև շատ հարուստ ընտանիք են։ Դու սխալ բան չէ խորհուրդը։ Հայրիկիս կողմից Ռուբեն Էֆենդին Վանի պաշտպանատարն է եղել։ Կարելի ասել այդ գենոցիդի վախտ գլխավոր պահպանը ինքն է եղել ընդեղի։ Ու ինչ-որ կուսակցության, հայ կուսակցության Վանի նախագահ է եղել։ Ես ունեմ մի հատ եղբայր Հայաստանում ապրում, հիմա իրար հետ փորձում ենք մեր ծառը նկարենք։ Տողմա ծառը։ Հա։ Իսկ հայրիկը ինչով է զբաղվում։ Հայրիկս հիմա արդեն թոշակի է, բայց միջև է եղել է Երևանում ավտոդետալ զավոդի գլխավոր ինժեները։ Իսկ ինչպես Ուկրաինայում հայտնվեց ընտանիքը։ 93 թվականին ես Գորկու անվան դպրոցում եմ սովորել։ Տարեկան 4 ամիս էինք սովորում մոտավորապես։ Ու ծնողներս հասկանում էին, որ ինչքան գնա, այդքան բարդանալու է իրավիճակը, դրա համար որոշեցին տեղափոխվեն։ Շատ բարդ քայլ էր իրանց համար, ես հիմա եմ նոր հասկանում, որովհետև մոտավորապես իմ տարիքին են եղել, երբ որ տեղափոխվել են։ Հիմա ինձ որ ասեն տեղափոխվի ինչ-որ մի տեղ, իմ համար շատ դժվար կլինի։ Իսկ այստեղ ինչի՞ սկսեցին։ Ինչի՞ս չասես, չեն սկսել։ Սկզբից տեղափոխվեցինք Նիկոլաև։ Նիկոլաևում, Նիկոլաևից դուրս Ծեռնովկա գյուղ կա։ Այնտեղ իմ պապս մայրիկիս կողմից կոշկակար էր։ Ոնց որ միշտ սկսեցին կոշիկի գործանել։ Արտադրություն դրեցին փոքր։ Թերթերում գրում են, թե ձեր հայրիկը Ուկրաինայի նախագահ Յանուկովիչի հետ էր մտերիմ։ Ընդհանրապես կապ չի ունեցել, կյանքում չի տեսել իրան։ Նույնիսկ բացի հեռուստատեսությունից։ Հա։ Ինչ ասես կգրեմ, հա։ Հա, գիտեք ինչ դեպքեր է եղել։ Օրինակ եկել ասել են, ճիշտ են ասում, որ դուք Յանուկովիչի տղան եք։ Ասում ազգանունս Շատվորյան է, ես ազգանունս Յանուկովիչ։ Չէ, բա ասում են, որ երկրաշարժից հետո ծնողներդ մահացել են, քեզ բերել աստեղ։ Մարդիկ ինչ չասես կհորինեն։ Դուք ինչ կրթություն ստացաք, Վիլեն։ Ես յուրիստ եմ, հիմա երրորդ կրթությունն եմ ստանում, քանի ազատ ժամանակ ունենք, հիմա ավիացիոնի, ավիացիայի հետ կախված ինստիտուտում եմ սովորում։ Դուրս գալիս է վերջերս։ Մասնագիտությամբ ինչպես եք ինքնադրսևորվել։ Ես կյանքումս, ասենք, մինչև 21 տարեկան եմ աշխատել ինչ-որ մեկի մոտ։ Մնացած վաղտի ես միշտ ինձնով եմ եղել։ Ինչ բիզնեսներ են եղել։ Տարբեր։ Տարբեր ու մինչև հիմա էլ կար։ Իր մասնավոր բիզնեսը Վիլեն Շատվորյանը սկսել էր դեռևս 2002 թվականին, որ հետ միասին նա հիմնադրել էր Օրլան ընկերությունը, որը մասնագիտանում էր ավտոմեքենաների վերանորոգման ու անվադողերի վերամշակման գործում։ Ավելի ուշ հիմնեց Դամբաս Տրանս Օյլ առևտրաարդյունաբերական ընկերությունը, որը զբաղվում էր չոր և հեղուկ վառելիքի առուվաճառքով։ Այժմ Շատվորյանի բիզնեսը միավորում է նավթամթերքի ներկրմամբ, մեծածախ առևտրով, շինարարությամբ ու բեռնափոխ
ուրվագրությամբ զբաղվող մի շարք ընկերություններ։ Վերջին տարիներին զբաղվում է նաև ավիացիայով։ Մեր հայրենակիցը հաջողությամբ համատեղում է բիզնեսը քաղաքական ու հասարակական գործունեության հետ։ Քաղաքական կարիերան սկսել է Նիկոլայև քաղաքի շրջանային խորհրդի падգամավոր ընտրվելով։ Այնուհետ շրջխորհրդի падգամավոր էր Դոնեցկում, ընտրվել է Օդեսայի մարզային ռադա, Ուկրաինայի 7-րդ գումարման Գերագույն ռադայում ներկայացնում էր այն ժամանակ իշխող տարածաշրջանների կուսակցությունը։ Խորհրդանում աշխատում էր կոռուպցիայի ու հանցավորության դեմ պայքարի կոմիտեում։ Նախագահ Վիկտոր Յանուկովիչի հավատարիմ ու մտերիմ թիմակիցն է։ Նրա վարչակազմում զբաղեցնում էր բնապահպանության փոխնախարարի պաշտոնը։ 2014 թվականին Գերագույն ռադայի ընտրություններում ներկայացնում էր անդիմադիր դաշինքը։ Կուսակցական եղել եք։ Այո։ Հիմա էլ եք կուսակցական։ Այո։ Նույն տարածաշրջանների կուսակցության անդամ եք։ Այո։ Հիմա դա արմատական այդ կուսակցությունը հիմա չկա Ուկրաինայում, բայց ես անդամ եմ։ Ու լինելով արմատական ընդդիմադիր, դուք ղեկավարում եք Ուկրաինայում խոշոր հասարակական կազմակերպություն, դա հարվածի տակ չի դնում Ուկրաինայի հայերին։ Մեկ-մեկ լինում է, որ բարդ է այդ հաշվով ինչ որ մեկի հետ շփվել, բայց հենց առաջի օրվանից մեր աշխատանքը կազմվել է հենց դրա վրա, որ ես եմ, իսկ համայնքում ես համայնքն եմ։ Այդպես լինում, ավելի։ Լինում է, բոլորից կարող եք հարցնել։ Մենք կյանքում մեր համայնքը ոչ մեկի կողմը չի ընդունել իմ վախտով, ու չի էլ ընդունի։ Լավ, ինչ որ մի իշխանավոր օրը գիտի, որ դուք արմատական ընդդիմություն եք ներկայացնում ու ղեկավարում եք հայերի միությանը, չի ասոցիացնում հայերին այդ կուսակցության հետ։ Հայերին 100% չի ասոցիացնում, որովհետև օրինակ մեր Արսենը Ավակովը էլի մեր համայնքի հետ։ Գործերի նախարարը։ Այո։ Իմ առաջ համայնքի կյանքով ապրում է, ակտիվ է 100%։ Ու ավելի շատ է ապրում համայնքով, քանց մնացածը։ Ինքը ամեն օր ինչ-որ մի բան զանգում, առաջարկում, մի բանով օգնում, ինքը շատ հայասեր մարդ է։ Ու կուսակցական հակասությունները ձեզ չեն խանգարում լինել մի համով։ Առաջի օրվանից, երբ որ ես դարա համայնքի նախագահ, մեր գլխավոր իմաստը ստեղծել ինչ-որ մի պլատֆորմ, որի վրա բոլոր հայերը կարող են իրար հետ շփվել։ Բոլոր մակարդակի, բոլոր կուսակցություններից։ Օրինակ իմ առաջի տեղակալս Գարիկն է Արուջունով։ Ինքը լրիվ հակառակ պարտիայից է, ու էլի դեպուտատ է եղել։ Երբ որ Յանուկովիչը դարավ նախագահ, ընկան իր հետևից, ճիշտ ասեմ։ Փրկելու համար բռնեցինք իրան, հրավիրեցինք համայնք, դրեցի իմզամ, ես էլ գնացի սաղտեղ խնդրեցի, որ ձեռ չտան, որովհետև մեր հետ է ինքը։ Շատ հետաքրքիր սենց ֆորմատ ենք ստացել։ Վիլեն, դուք բավական երիտասարդ էիք, երբ ստանձնեցիք հայերի միության նախագահի պաշտոնը, հա, ոնց վստահեցին դենց երիտասարդ տղային։ Շատ բարդ, որովհետև համայնքի նախագաները տարիքով են ու սովորեն իրանց ձևով ամեն ինչ անելը։ Սկզբից որ եկա, իրանք մտածեցին Յանուկովիչը մարդ է բերել դրել, որ հայերը ձեն տան։ Տենց է ստաց։ Բայց միջև իրանք չհասկացան, որ ընտրությունների հետ ընդհանրապես կապ չունի, ու ասենք օգուտի հաշիվ չկա, մենակ ծախսնա։ Դե հա, այդպես ընդունված է, որ համայնքի նախագահ սովորաբար հոգում է ամբողջ կառույցի բոլոր ծախսերը, ձեր դեպքում էլ է այդպես։ Տարբեր հայեր կան, որ փորձում են օգնած լինեն, բայց ոչ բոլորի մոտ է միշտ ստաբիլ ամեն ինչ այս երկրում։ Մինչ վերջերս ընդունված էր, ու չգրված այդպեսի իհարկե օրենքով, որ հայերի միության նախագահ նաև падգամավորական մանդատ ուներ, այսինքն իշխող կուսակցությունը հնարավորություն էր տալիս ուրեմն անցնել խորհրդարան։ Եվ դուք եւ ձեր նախորդ նախագահը եղել են ռադայի падգամավոր։ Այդ դրա համար եմ ասում։ Իմ կյանքը համայնքի հետ կապ ունի, բայց ոչ համայնքային կյանքում։ Ես երբ որ որոշեցի դառնամ падգամավոր, ինձ նախագան հարց տվեց. «Քեզ ինչի տա պետք»։ Մեկա սախ падգամավորները հետը շփվում են։ Ու ինչ որ հարցեր կա։ Ասեցի ուզում եմ բալիկներս
բալիկներից ռամկան մի քիչ բարձրացնեմ տղայիս, որ հասկանա, որ պապային հասնելը բարդ է լինելու։ Ասաց հարց չկա, գնա։ Երբ որ որոշեցի դառնամ համայնքի նախագահ, ասաց գժվեցիր, ասացի չէ, արունս է խաղում։ Ասաց բայց հասկանում ես ուր ես գնում։ Ասացի այո, դե գնա։ Ու ես նկատեցի, որ դրանով ես ինձ հերվացրեցի։ Ես օգուտ դրանից չստացա 100%։ Որովհետև ինձ սկսեցին նայել ոնց որ համայնքի նախագահ, ոչ թե ոնց որ Վիլենին, ում հետ սաղկյանք շփվել ենք։ Վիլեն Շատվորյանը ղեկավարում է Ուկրաինայի հայերի միությունը 2011 թվականից։ Այդ պաշտոնում վերանտրվել է 3 անգամ։ Միությունը հիմնադրվել է 2001 թվականին Խարկովում։ Այժմ այն համաուկրաինական հասարակական կազմակերպություն է, որը միավորում է երկրում գործող բոլոր հայկական կառույցները։ Միության նպատակն է հայերի ինտեգրումը ուկրաինական հասարակության մեջ, նրանց համախմբումը հանուն ազգային արժեքների պահպանության։ Կազմակերպության հովանու ներքո անց են կազմվում կոնֆերանսներ, կլոր սեղաններ, փառատոններ, գործում են կիրակնորյա դպրոցներ, կազմակերպում են մանկապատանեկան ճամբարներ, սպորտային մրցաշարեր։ Հատուկ ուշադրություն է հատկացվում հայոց լեզվի ու պատմամշակութային ժառանգության պահպանությանը։ Ուշադրության կենտրոնում է հայոց ցեղասպանության ճանաչման թեման։ Կազմակերպության նախաձեռնությամ պետական ռադայում բարձրացվել էր այդ հարցը, արժանանալով 52 պատգամավորների աջակցության։ Միությունը օգնում է սոցիալապես անապահով իր անդամներին ու Դոնեցկի ու Լուգանսկի մարզերից պատերազմի հետևանքով տեղափոխված փախստական հայրենակիցներին։ Միությունը համագործակցում է միջազգային կառույցների հետ, առաջին ուկրաինական հասարակական կազմակերպությունն էր, որը գրանցվել է Եվրամիության թափանցիկության ռեեստրում։ Միությունը նաև հավատարմագրվել է Եվրախորհրդարանում։ 2017 թվականին հայերի միությունը ճանաչվել էր փոքրամասնությունների ներկայացուցիչներին համախմբող Ուկրաինայի ամենա արդյունավետ կազմակերպություն։ Վիլեն, կազմակերպության վիճակը հիմա ինչպիսին է, իսկապես համապատասխանում է անվանը, համայն Ուկրաինայի հայությանը համախմբող կազմակերպություն է դա, դե չհաշված իհարկե արևելյան շրջանները։ Ես դες կասեմ, արևելյան շրջաններն են մեր հետ։ Ինչպես դու կապ եք պահպանում իրենց։ Այո, այո, Ուկրաինան օֆիցիալ չի ընդունել, որ Դոնբասը մերը չի, Դոնեցկը մերը չի, Լուգանսկը մերը չի։ Մենք ոնց կարող ենք կապ չպահպանել։ Ձեր հետ կապ պահպանելով խնդիրներ չեն ունենում տեղի իշխանությունների հետ, դեֆակտո իշխանությունների հետ։ Ոնց որ մենք ենք խնդիրներ ունենում իրանց հետ կապ պահպանելու համար պատճառով։ Նույնն էլ օրինակ Ղրիմը։ Մենք մինչև վերջի օրը կապի մեջ ենք եղել Ղրիմի, իսկ հիմա համայնքի հետ։ Հիմա չգիտեմ ճիշտ է լինելու հերոստատեսությունը վասելը թե չէ, բայց դե ես մեր Ղրիմի համայնքին, համայնքապետին հանդիպեցի Մոսկվայում, ներկայացրեցի իրան Արա Աբրամյանին եւ ճիշտ ձևով կարելի ասել փոխանցեցինք։ Հետո կնայենք, կտեսնենք ինչա լինելու։ Գիտեմ, որ պատերազմի տարիներին ձեր ղեկավարած կառույցը շատ բան է արել Դոնբասում ապրող հայերին փրկելու համար։ Շատ, ամենաքիչը 3-4000 հոգի մարդ ընդդեղից մենք վերել ենք։ Այսինքն ո՞նց եք դա կարողացել կազմակերպել, պետք էր միջանցք բացել, պետք էր անվտանգության երաշխիքներ ստեղծել։ Օրինակ Կրամատորսկ քաղաքում շատ են հայերը, 5500 հոգի մոտավորապես, ու երբ որ կռիվը հենց այդ գծի վրա էր, այս կողմից զորքներ եւ տարբեր բատալյոնները, այն վաղ անհասկանալի իրավիճակ էր։ Այն կողմից ընդհանրապես անհասկանալի էր, ով էր։ Այն կողմից մեր համայնքը աշխատեց, որ կանգնացնեն։ Իսկ այս կողմից զորքի հետ կապված մեր Արսեն Ավակովը, ես Սաղին խնդրեցինք, անունը չեմ ուզում տամ, իսկ բատալյոնները մի հատ ստեղ հայտնի ջհուդ ունենք, իրա բատալյոններն էր, ու իմ մոտ շատ բարդ հարաբերություններ էր իրա հետ դեր շուտվանից։ Զանգեցի իրան, գնացի իրա մոտ, գլուխս կախ, ասեց եկել ես քո հայրի համար խնդրես, հենց
Մենակ մի քիչ ավելի չոր ձևով։ Ռուսերեն ասաց, «Приехал просить за свои хармяшек»։ Ինձ։ Ասացի, «Այո, ինչա պետք, ինչով օգնեմ»։ Ասենց արհամարելով։ Բայց օգնեց, կանգնացրեց այդ բատալյոնները 2 ժամով, ասաց 2 ժամից ավել չեմ կարող կանգնացնել։ Կանգնացրեցինք, կոչ տվեցինք, որ մարդիկ դուրս գան։ Հույս ունենք, որ բոլորը դուրս կգան։ Բայց շատ մեծ քանակ դուրս չեկավ, որովհետև կանայք ասցին, մենք մեր մարդկանց թողող չենք ամուսիններին, իսկ ամուսիններս արդեն այն կողմից են կռվում։ Ու այսինքն տարբեր մոմենտներ ա եղել, երեխաներ ենք փրկել, ինչքան հայ սպանեցին։ Քանի զոհ եղավ պատերազմի ընթացքում հայ համայնքում։ Օֆիցիալ ստեղ 100 հոգուց ավել ա։ Իսկ այն կողմից չգիտենք, որովհետև հասարակ բնակչությունից շատ մարդ ա մահացել ու հայ լինելով։ Դե ասենք, ինչ երկար պատմեմ, եթե այս կողմի զոհվածը առաջինը հայն ա եղել, այո, այն կողմի զոհվածը հայն ա եղել։ Այո։ Տարօրինակ ա չէ հայերի մոտ, եթե իրենք ինչ-որ մի երկիր ընդունում են որպես երկրորդ հայրենիք, նվիրվում են այդ հայրենիքին ամբողջ սրտով եւ ամեն ինչ պատրաստ են հայրենիքի համար։ Ամենատարօրինակը, գիտեք, այո, 100% ճիշտ եք։ Ամենատարօրինակը նրանում է, որ եթե նայեք համայնքապետներին, համայնքի ներկայացուցիչներին տարբեր մարզերում, իրանք տեսքից հայ են, բայց պահելաձևը, շփվելը այդ մարզից են։ Դե նորմալ։ Օրինակ Օդեսայի հայերը ամենա հումորով հայերն են, ամենա, ասենք, սենց մի քիչ այնտեղ ջհուդները շատ են, չէ՞։ Զապդնի հայերը, նույն Դոնեցկի հայերը, ոնց որ Դոնեցկի բնակչությունը լինի, ու շատ շուտ են ընդունում այդ ամեն ինչ։ Ոչ թե ասենք մի քանի սերունդ է անցնում իրանք այդ ձևն, միանգամից են ընդունում ու միանգամից դառնում են տեղացի։ Վիլեն, իսկ համայնքում կան մարդիկ, որոնցով այդ ճանաչում են հայերին Ուկրաինայում։ Կան, շատ են։ Մեր Բալայանը, մեր հիմա օրինակ Դալակյանը, շատ կան։ Ուկրաինայի հայերից շատերն են զգալի հաջողությունների հասել։ Բավական է նշել, որ մեր հայրենակից Արսեն Ավակովը դասվում է երկրի 5 ամենաազդեցիկ մարդկանց շարքին։ Նա արդեն 5 տարի է, ինչ ներքին գործերի նախարարի պաշտոնն է զբաղեցնում։ Մինչ այդ եղել է Խարկովի մարզի նահանգապետ, Գերագույն Ռադայի պատգամավոր։ Քաղաքական ու զինվորական շրջանակներում մինչ օրս էլ հեղինակություն է վայելում գեներալ Վիլեն Մարտիրոսյանը։ Նա դեռևս ԽՍՀՄ վերջին խորհրդարանի ամենաակտիվ ու սկզբունքային պատգամավորներից մեկն է եղել։ Ուկրաինայի ազգային բանակի հիմնադիրներից մեկն է համարվում։ Այժմ հայրենիք կուսակցության առաջնորդն է։ Ուկրաինական կինոյի կենթանի դասական է Արցախում ծնված ժողովրդական արտիստ Ռոման Բալայանը։ Նրա նկարած ֆիլմերը մրցանակների են արժանացել աշխարհի ամենահեղինակավոր կինոփառատոններում։ Անիմացիոն կինոյի վարպետը Մանուկ Դեպոյանը։ Նա է արևմուտքում դրամարկղային մեծ հաջողություն ունեցած ուկրաինական առաջին 3D լիամետրաժ մուլտիպլիկացիոն ֆիլմի հեղինակը։ Հայտնի սոպրանո Սուսաննա Չախոյանը Ուկրաինայի ազգային օպերային թատրոնի պրիման է։ Նա երկրի լավագույն կոլորատուրային սոպրանոներից մեկն է։ Դիզայներ Հայկ Ավանեսյանի փառքը Կիևից շատ հեռու է տարածվել։ Նրա մոտ ոճային զգեստներ են պատվիրում Ուկրաինայի ու Ռուսաստանի շոու-բիզնեսի գերազդղերից շատ-շատերը։ Ուկրաինայի բնակչության ընդամենը 0.2%-ը կազմող հայերը այդքան հայտնի դեմքեր են տվել երկրին, որ դա չի կարող չզարմացնել։ Հայաստանի հետ ձեր կապը ինչպիսին է։ Ասեմ, ընդհանուր առմամբ համարում եմ, որ մեր այդ դիասպորայի մինիստրությունը ամենաուժեղ մինիստրությունն է Հայաստանում, բայց ամենաթույլ աշխատանքով։ Մինչև հիմա է այդպես եղել, դե հիմա նոր սպասելիքներ ունենք։ Հույսով ենք, շատ մեծ հույսով ենք, որ հիմա ուրիշ ձև կլինի, բայց մինչև այդ լեզու չենք կարողանում գտնենք։ Ու ոչ թե ասենք մենք չենք ուզում, մենք միշտ պատրաստ ենք, որովհետև ես ձեզ ճիշտ ասեմ, մենք առաջնահերթ մտածում ենք ստեղի ապրող հայերի մասին, ոչ թե Հայաստանի հայերի մասին։ Իսկ իրանք ճիշտ է, որ դա
Որովհետև օրինակ համայն աշխարհի հрьяաները մտածում են Իսրայել պետության մասին։ Ես պետության մասին չեմ ասում։ Ես ասենք քաղաքացիների մասին եմ ասում։ Պետությունը պարզ է, բոլորովս էլ մտածում ենք ինչ անենք, ոնց անենք, որ մեր Հայաստանը լավ լինի, մենք էլ մեր համար գնանք մեր տները այնտեղ։ Երբ որ ես ասում եմ առաջնահերթ մտածում ենք Ուկրաինայի հայերի մասին, մենք մեր պլաններ ունենք, մենք պետք է ուժեղացնենք մեր համայնքը, իսկ ուժեղացնել մենք կարող ենք մենակ սկզբից համայնքի ներկայացուցիչների քանակը ավելացնելով։ Հետո նոր արդեն կտեսնենք ինչ ենք անում Հայաստանում։ Չնայած ինչով կարող ենք Հայաստանում օգնում ենք, երևի դուք էլ դրա մասին գոնե լսած կլինեք։ Ղարաբաղում ենք օգնել, Հայաստանում ենք օգնում։ Ուղղակի այդ օգնությունը չեն ընդունում շնորհակալությունով։ Ընդունում են, որ տենց էլ պտի լինի։ Իսկ այտենց չի կարող լինի։ Ու երբ որ մեզ ասում են դուք պտի, մենք հետի չենք ընդունում, ես չեմ ընդունում, պտի չի ստացվում, պտի համայնքի հանդեպ, ստեղի, որովհետև ես ստեղի համայնքի նախագահն եմ, բայց պտի Հայաստանի հանդեպ իմ որոշումն է, պտի հոգուս որոշումով անեմ։ Դե դուք ձեր համար այդ որոշումը ունեք։ Այո, այո, ու մենք ինչ որ կարող ենք անում ենք, դրա համար շատ չենք հուսահատվում, երբ որ դրա մասին չեն խոսում ու չեն էլ գովում։ Վիլեն, խոսեցինք քաղաքական գործիչ Շատվորյանի մասին, հասարակական գործիչ Շատվորյանի մասին, բիզնեսմեն Շատվորյանի մասին, բայց նաև սպորտսմեն Շատվորյան կա, հա ինչ որ։ Եղել է։ Հա, հետո՞վա։ 11 անգամ Ուկրաինայի չեմպիոն է եղել Շատվորյանը։ Որ մարզաձևում։ Կարատեից, կյոկուշին կարատե։ Ահա, իսկ հիմա զբաղվում եք։ Հիմա չէ, որովհետև առողջական չեք տեսնում, որ չեմ զբաղվում։ Դե լուծվող խնդիր է, լա։ Եվրոպայի չեմպիոն եմ եղել։ Այո։ Ու մինչև հիմա ֆեդերացիայի նախագահն եմ ես կարատեի։ Մինչև այդ միջալոց եղել եմ լողից Հայաստանի զբորնում։ Հայրիկս եղել է Հայաստանի հավաքականում վատերբոլից։ Տատիկս SSR-ի զբորնում եղել գիմնաստիկայից։ Պապս շտանգայից։ Դրա համար 5 տարեկանից սպորտով եմ զբաղվում։ Տեսնում եմ երեք հրաշալի բալիկ ունեք։ Այո, հայախոս են բալիկները։ Աղջիկներս ամեն տարի Հայաստանում են մի քանի ամիս ամառը։ Ու իմ ծնողները չեն ընդունում ընդհանրապես, երբ որ իրանք ռուսերեն կամ ինչ-որ ուրիշ լեզվով են խոսում։ Ծնողներս իրանք հետ միշտ հայերեն են խոսում։ Դրա համար աղջիկներս լրիվ հայախոս են։ Իսկ տղաս դեր մի քիչ շուտ է, մյուս տարվանից կսկսենք։ Ժամանակ ունեք։ Վիլեն, շատ ճիշտ ասեցիք, տունը ի վերջո մեկն է, եւ այդ տունը հայրենիքում է։ Մենք հանդիպենք տանը։ Անպայման, հույսով ենք։ Վիլեն, այսպեսի մի ավանդական նվեր ունեմ հաղորդաշարի բոլոր հերոսներին։ Սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը հենց մեր հաղորդաշարի անունով է կոչված, աշխարհի հայերը մադատով։ Ընդամենը 42 օրինակով է արտադրված, սա 16-րդն է։ Ձեր լավագույն ընկերներին։ Շատ շատ շնորհակալություն։